տարբերվում են տեսանելի տիեզերք և տեսական տիեզերք հասկացությունները, քանի որ լույսի արագությունը սահմանափակ է, մեզ ասելի է տիեզերքի միայն մեկ հատվածից եկող լուսնային ճառագայթները։ Ընդ որում, տիեզերքի որքան ավելի հեռավոր հատվածներ ենք դիտարկում, այնքան ավելի հեռավոր անցյալից է պատկերը լուսային ճառագայթը, ավելի երկար ժամանակ է հասել մեզ մոտ։ Ներկա տվյալներով տեսանելի տիեզերքի տրամագիծը կազմում է մոտավորապես 93 միլիարդ լուսային տարի։ Ըստ Մեծ պայթյունի տեսության, տիեզերքը առաջացել է 13,787 միլիարդ տարի առաջ։ Տիեզերքը մեզ շրջապատող անսահման և հավերժական նյութական աշխարհ է։ Երկրից մինչև տիեզերական տարածության ամենահեռուներում ֆիզիկապես գոյություն ունեցող ամեն ինչը։ Տիեզերքը ընդգրկում է անթիվ բազմությամբ գալակտիկաներ։ Մեզ տեսանելի ամենահեռավոր գալակտիկաներն այնքան հեռու են մեզնից, որ դրանցից եկող լույսը մեզ է հասնում միլիարդավոր տարիների ընթացքում։